Nincs az, hogy kellucht. Mikor a sát is kelluchet, de nem érhet, ha? Cse. Kaposmani. Kaposmani. Szalame csámbos szparnalike. Ոչ թե Նիկոլի փոշմանելու մասին է խոսքը, այլ մեր բոլորիս փոշմանելու մասին։ Եվ Ռոբերտ Քոչարյանը թույլ է տալիս իրեն մարտահրավեր նետել ամբողջ Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետությանը և այն բոլոր հազարավոր մարդկանց, որոնք իրականացրեցին այդ ժողովրդավարական հեղափոխությունը։ Այսինքն ինքը իրեն արձանագրում է հակաժողովրդավարական ուժերի կամ ռեսուրսների բյուրեղացման կենտրոնը։ Իհարկե կարելի էր համարժեք արձագանքել և պետք է արձագանքել, բայց դա խոսում է արդեն ծուղակը ընկած կամ փակուղու մեջ հայտնված մարդու ջղաձգումների մասին, և այդ դեպքում պետք է ոչ թե նույն ձևով արձագանքել նրա ջղաձգման, ուղղակի շատ հանգիստ շարունակել մեթոդապես, իրավական ճանապարհով, փաստական հիմքերով, առավել քան բավարար են, թե վկայությունները, թե փաստերը, որպեսզի մարդը հանգստանա, եթե սառը ջուր չի խմում, չի հասկանում, ուրեմն պետք է նրան փաստական փաստերի ուժի հիման վրա, փաստերի հիման վրա, միայն օրինական հիմքի վրա հանգստացնել, որպեսզի ինքը առերեսվի իր այդ պատկերի հետ, որը որպես մեղադրանք կարող ներկայացվի և պետք է ներկայացվի դատարանում, և ստիպված պատասխանելու։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։